խնդիրը նրանում է, որ երբ որ դու ընդհանրապես գնում ես քո թշնամու պարտադրված քայլերով, այսինքն դու նրա նվագի տակ ես պարում, դու այդտեղ ընդհանրապես շանս չունես, դու արդեն տանուլ ես տալիս ամեն ինչ, այսինքն հիմա Ադրբեջանը ինչ շահեց իր համար այդ մի երկու մետր էսկոմենկոն բացարձակ էական չի, որտեղ ինքը թքած ունի Ալմատի հրճակագրի վրա եւ բոլոր տիպի հրճակագրերի, որը Հայաստանի հետ կապված է, բոլոր տիպի, նրան բացարձակ չի հետաքրքրում ոչ այն պահը, քանի մեր բանակը նրա քիթու մռութը չի ջարդի եւ քանի արևմուտքը շատ կոշտ ձևով, ոնց որ Ռուսաստանին ա դնում պատժամիջոցների տակ, նույնանման պատժամիջոցների տակ չի դնի Ադրբեջանին, մնացած բոլոր պարագաներում ոնց որ հիմա ժողովուրդը 1000 անգամ թող ճիշտ լինի, Նիկոլը 1000 անգամ սխալ լինի, կոպիտ ասած են, որ ասում ա ռուսի ասած սիրում են, չէ, են կարավան, բան սաբակը լայդ կարավանի ձոն, հիմա շուտ հաճում է, քարավանը գնում է, այսինքն իրանք մեզ բանի տեղ չեն դնում, հիմա ստեղ է, եթե դու չունես ճնշման լծակներ, հիմա Ադրբեջանի ինչ արեց, չգնաց ոչ մի տեղ արևմուտքի հետ կապված, գնաց այս տիպի բանին ու հիմա ինքը ամբողջ աշխարհին ասում է, եղբայր, ինչի եք խանգարում, տեսնում եք, մենք երկու հարևան, վերջապես իրար գրկում ենք, իրար պաչիկ-պուչիկներ ենք անում, մենք իրար բարեկամներ ենք, թողեք մենք մեր ներքին հարցերը լուծենք, այսինքն Ալիևը մի հատ շատ լուրջ գլոբալ խնդիր լուծեց, մենք կրեցինք հերթական խայտառակ պարտությունը, իսկ Նիկոլը, օրինակ եթե ես լինեի, ինքը միանշանակ պետքա պնդի, որ առանց արևմուտքի ներկայության կամ նահանգներ կլնեն կամ Ֆրանսիան կլնի կամ ինչ որ մի Եվրամիության, ինքը պետքա չգնա ոչ մի տիպի բանակցությունների, ինքը պետքա հրաժարվի, ասի եղբայր, հիմա ոնց որ երկու բան են, երեխա են Բաքում կռվել են, մեկը մյուսից զորբա է, ուժեղա ծեծել է, այն մյուսը գալիս է, այս ծնողը փոխանակ, այսինքն սա, եթե դու ուզում ես այս փոքրը տուժածը, եթե ուզում ա, որ երկրորդ անգամ չտուժի, ինքը բնականաբար պետքա հարևանի, չգիտեմ, պապան ա, իր ծնողն ա, ով ա, ինչ-որ մեծի հետ պետքա լինի, որտեվ սրանից, որովհետև սա անկանխատեսելի ստահակ ա, ու դու չգիտես, ինքը այս պահին կարող ասի, հա ձյաձյա ջան, էլ բան չեմ անի, բայց էլի նույն ա կրկնի, Ադրբեջանը դա է։ Պարոն Կերավեցյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանի թիկունքը պահող որոշ կորտիչներ, սազանդարները իր, ինչ կիրանցում այս դիմադրությունը սկսվել էր, ասում են, որ եթե օրինակ դուք դեմ եք, ովքեր որ դեմ են այս սահմանազատման ու սահմանագծման պրոցեսին, իրենք պատերազմ են ուզում, իսկ մեր երեք անգամ ջախջախված բանակը չի կարող թշնամուն դիմադրել եւ այլն, ուստի պետք է այս քայլով գնալ։ Այսինքն ամեն դեպքում, եթե անգամ խաղաղ ճանապարհով են փորձում լուծման գնալ, որը իհարկե անընդունելի է մեզ համար, մենք գիտենք, չէ՞, որ Ադրբեջանը ոչ պահին մտքից անցավ, ինքը հարցակվելու է, բնականաբար, քանի դեռ անպատիժ է պաշտպանելու, ուրեմն հələ տեսեք ինչ է ստացվում, նախ Ադրբեջանը հասավ նրան, որ թողեք ես Հայաստանի հետ, իսկ Հայաստանի, Հայաստան ասած, ի նկատի ունեմ, Նիկոլի ատամներն են հաշվել, որտեղ Հայաստանում շատ արժանապատիվ տղամարդիկ եւ կանայք կան, որոնք պատրաստ են թեկուս կյանքի գնով իր երկիրը եւ իրանց զավակներին պաշտպանեն, բայց ինքը հասկանալով, որ հակառակորդը թույլի կա, ոնց որ նստես մեկ հետ շախմատ խաղաս, անդադար տանես, ասես, չէ, ես իր հետ եմ խաղում, ու թույլ չտաս, որ քեզ ինչ-որ մեկը միջամտի, այսինքն սա անարդար մենամարտ է, սա բացարձակ անարդար է, երբ որ մեկը ունի գերազանց, սենց ասած, զինատեսակներ, դու քոնը չունես, մարդ պետք է տխմար լինի, որ այդքանը չհասկանա, բայց զուգահեռ դու ունես հովանավորներ, չէ, կան շահագրգիռ կողմեր արևմուտքում, որոնք շահագրգռված են մեր, այսպես ասած, թե ուժեղ լինելու, թե սուբյեկտայնության համար են շահագրգռված, բայց նմանատիպ զենքը, այս խելոքը չի օգտագործում, որովհետև կամ ինքը տահասա, կամ ինքը դավաճանա, հիմա ում սրտով որը, բայց երկու պարագայում էլ արդյունքը նույնն է, իսկ ոնց որ ասած, խեղդվողի համար ինչ տարբերություն, իրեն փրկողը հիմարության պատճառով իրեն չի փրկում, թե միտումնավոր չի փրկում, երկու պարագայում էլ ինքը խեղդվելու է, դրա համար հիմա մեր ժողովրդի համար ըստ էության, նույնն էլ իմ համար հեճեական չի, ինքը դա միտումնավոր է անում, թե խելքը չի հասնում, խնդիրը նրանում է, որ մենք տեսնում ենք միակողմանի զիջումներ,
Օրինակ եթե ինքը նորմալ ղեկավար լիներ, ինքը պետքա գոնե պայման դներ, ասեր եղբայր, նախ մենք խաղաղության պայմանագիրը կնքում ենք, հետո նոր սկսում ենք զուգահեռ ոչ թե ստեղ այստեղ դու մտել ես իմ տարածքը, հիմա Նիկոլը ասում է, մենք հստակ ունենք քարտեզ, հստակ ասում է, հստակ ունենք, ես գիտեմ որը որ, բա որ գիտես, հիմա մեզ հստակ ասա, ադրբեջանցիները Հայաստանի տարածքում ընդհանրապես մի հոգի գտնվում է թե չէ, գտնվում է չէ, մենք գիտենք չէ, Սև լճում տարբեր ջերմուկի հատվածներում, մենք գիտենք որ իրենք կան, հիմա եթե դու քո թշնամուն չես ասում, որ եղբայր, հայելային, ես ստեղ եմ զիջում, դու ստեղ ես, այստեղ ես զիջում, ես այստեղ, դու այստեղ, այսինքն իրենք արդեն հայտարել են, որ չեն գնալու, այո, Ադրբեջանն ասել է, բացի դրանից շատ հետաքրքիր է, որ նրանք չեն բանանում, համ էլ դու գոնե չես ասում, տղա ջան, եթե դու իրոք խաղաղության սենց ասած ջատագով ես ու դու պատերազմ չես ուզում, ուրեմն ինչ խնդիր կա, որ դու իմ գերիներին բաց չես թողում, իմ գերիներին դու բաց թող, ու ես չեմ էլի եմ ասում, որովհետև այդ գերիներից մեկը Աշոտիկը չի, ոչ ինչ, այն ժամանակ խոսում ենք մի երեկ ամիս թող մնա հանուն հայրենիքի, համաձայն եմ, թող մնան, դե եկեք փոխարին ենք, հիմա էլ թող այդ ազգային ժողովում նստածների տղաները թող գնան ընդեղ մի քիչ որպես պատանդ, փող առաջարկեք, թող Ալիևը ասի չէ, բայց դու գոնե առաջարկեք, ասեք թող մեր երեխաները գան ընդեղ պատանդ լինեն, թող մի ձեր երեխաները գան, այսինքն ինչ կատարվում է մի դարպասի վրա, թե ազգային առումով, թե ներպետական առումով, ընդեղ տուժածը սենց ասած մենք ընդհանուր ենք, ստեղ էլ մեր ժողովուրդն է տուժում, ես էլ արդեն Նիկոլի ձեռը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։